Վրաստանում նամախվանի հիդրոէլեկտրակայանների կառուցման տարածքում բողոքի ակցիաները շարունակում են արդեն 9 ամիս։ Ցուցարարները պահանջում են ամբողջությամբ արգելել նամախվան ՀԵԿ Կասկադի շինարարությունը։ Հարկ է նշել, որ շինարարությամբ զբաղվում է թուրքական ԷՆԿԱ ընկերությունը։ Մարտի 30-ին Վրաստանի վարչապետ Իրակլի Գարիբիշվիլին հայտարարեց, որ այդ բողոքի ակցիայի ֆոնին ՀԵԿ-ի շինարարությունը սառեցվում է 9-ից 12 ամսով։ Սակայն ապրիլի 3-ին թուրքական ԷՆԿԱ ընկերությունը վերսկսեց ծանր շինարարական տեխնիկայի աշխատանքը Ռիոնի կիրճում։ Ոստիկանությունը մոբիլիզացվել է տեղում և փակել ճանապարհները դեպի Նամախվանի գյուղ, ցուցարարների մուտքը շինհրապարակ թույլ չտալու համար։ Ապրիլի 13-ին ցուցարարները շարժվել են դեպի ԷՆԿԱ-ի գրասենյակ և փակել ճանապարհը դեպի Նամախվանի, նշելով, որ բաց չեն թողնի ընկերության աշխատակիցներին և տրանսպորտային միջոցները։ Դրան հաջորդեց ակտիվիստների և ոստիկանության միջև բախումը, որից հետո ձերբակալվել է 6 մարդ։ Ոստիկանությունում պարզաբանել են, որ չնայած նախազգուշացումներին ցուցարարները չեն մաքրել ճանապարհի երթևեկելի մասը և դրա համար էլ ձերբակալվել են։ Երեք վաղ առավոտյան ոստիկանությունը երկաթե արգելապատնեշները կառուցել Ռիոնի գետի հովտում գումատի հեկից ոչ հեռու, որպեսզի սահմանափակեն տեղի բնակիչների տեղաշարժը։ Վրաստանում Թուրքիայի դեսպան Ֆատմա Ջերեն Յազգանը համարում է, որ Նամախվանի հիդրոէլեկտրակայանի դեմ շարունակվող արշավը իր բնույթով քաղաքական և հակաթուրքական է։ Ըստ նրա, խաչը, որը ցուցարարները 9 շան բողոքի կանգնեցրել են շինհրապարակի մեջտեղում, կրոնական խտրականության կամ բնապահպանական բողոքի համար կրոնի օգտագործման բացահայտ ցուցում էր։ Անկարան գործնականում արդեն գravel է Վրաստանի ներքին շուկան։ Թուրքերին բաժին է ընկնում Վրաստանում արտաքին ներդրումների 80%-ը։ Բնապահպանական թեմայով բողոքի ակցիայի տակ փաստացի Վրաստանում վրացիների ինքնապահպանության թեման է ուրվագծվում։